Գործազրկության ամենավատ տեսակը այն է, երբ չի գործում ձեր գլուխը։ Եթերում մամայի փածն ուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը կստանա գլխավոր մրցանակը։ Մամայի եպած նուրիշ է։ Խաղի մասնակիցները արդեն մեր խոհանոցում են և ես նրանց ասում եմ ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, դուք։ Ես հիանալի, ներկայացեք, խնդրում եմ։ Ես Աննան եմ։ Ես էլ Համոնը։ Աննան և Համոն։ Քույր եղբայր։ Քույր եղբայր, շատ բարի։ Ես Գոհարն եմ։ Գահան եմ։ Գոհար և Գահան եմ։ Այո։ Ընկերուհիներ։ Ընկերուհիներ։ Շատ բարի։ Ընկերուհիները ընդդեմ բարեկամների։ Դե ինչ, կարող ենք սկսել։ Այո։ Այո։ Պատրաստ ենք։ Այո։ Այո։ Հուզված ենք։ Ոչ։ Մի քիչ ոչ։ Լավ, գնացի։ Գնացի։ Քուր և եղբայր Մուրադյանները, ես և Գաղտնի բաղադրիչը, ժամանակն է բացահայտելու Գաղտնի բաղադրիչը, պարոն Մուրադյան։ Տադադադան, տադամ, հորթի միս, ինչ ենք պատրաստելու։ Պատրաստելու ենք աղբարական ուտեստ հորթի մսով։ Այդ ինչ դժվար ուտեստ է երտրե այ անջամ։ Աղբարական ուտեստ։ Դե անունից էլ երևում այլի աղբարական։ Տատին լսիք ուրախանա, որ ենք պատրաստ։ Կյանքիդ ներնեմ։ Ահա, այո։ Աղբարական ուտեստ հորթի մսով պատրաստելու համար մեզ պետք են բացի հորթի մսից նաև ուրիշ պարագաներ։ Մեկ րոպե ժամանակ և Պարոն Մուրադյանը բերում է այն ամեն ինչ պետք է մեզ։ 3-4 կես, վազեք։ Սող սմբուկ, սող սխտոր, սող սխտոր։ Սող սխտոր։ Սմբուկ, գունավոր պղպեղներ։ Գունավոր պղպեղներ։ Արագ, համ արագ, արագ։ Ամլետ։ Ամլետ արագ դու։ Համ մի հատ ամենքի չատ մի բեր։ 3 հատ սմբուկ բեր։ 3 հատ սմբուկ։ Համ արագ, համ ոչինչ եթե թողես։ Սխտոր վերել ես, ըհը։ 3 հատ սմբուկ, մի հատ գազար։ 3 հատ սմբուկ ի՞նչ է կարող։ Եվ աղցանի համար մի հատ բերեմ, պետք է գալ։ Կարմի պղպեղ, սեղ պղպեղ, աղ, դրա աչքի գետինը։ Համը տեղից պետք է բերես զիթայուղը, կացախը։ Զիթայուղ, կացախ, համլետ, արագ, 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 արագ։ Համ 22 վայրկյան մնացար, նա ինձ է պետք է բան բերես արագ։ Զիթայուղը վերևից։ Զիթայուղը վերևից, բլագո, աչքով է տալիս։ Սառնարանից, թթվասերը, պանիրը, խառը կանաչի։ Թթվասեր, պանիր, խառը կանաչի, 9 վարկյան։ Համարակ, համարակ, երևի։ Արագ, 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 խառը կանաչի, ուրիշ, 4, 3, 2, 1, վերջ։ Վերջ։ Աղբարական ուտեստը պատրաստելու համար հորթի մսով հարկավոր է հորթի միս, իմպերիա վկուսը հայկական յուղ, ռուսական բլագոձետ, կացախ, տարբեր ձևի համեմունքներ, խառը կանանչի, բուլղարական պղպեղ, սմբուկներ, գազար, սող, սխտոր, պանիր և թթվասեր։ Մոռացել եք բերել և ասել լոլիկ։ Այս ամենը լոլիկ էր, որ պետք էր և աղցանի և ուտեստին։ Դա մեկ բան եք ընդհանրապես մոռացել, դա խնդիր չի բացարձակ, որովհետև ունենք օգնական մաքսիմիլկը, մեր օգնականն է, միշտ ներկողքին է, միշտ քաղցր, միշտ համեղ և միշտ տեղական։ Մաքսիմիլկը կբերի լոլիկը։ Խոհանոցային աստվածները ինձ հուշում են, որ դուք ուտեստ է պատրաստելու համար Մուրադյաններ ունեք 22 րոպե, 21 վայրկյան։ Նա ստարտ, նիմանի է, մարշ։ Համ սկսում ես արակ։ Համ սկսում ես արակ, ինչից եք։ Թավան բեր ձեթը լիս, թող դաղվի, միջը բադրում։ Թավան բերեք, ձեթը լծրեք, թող դաղվի։ Մենք խնձոր ենք ուտում, կհույրասիրենք։ Եվ իսկ այսպես, օգտագործեցինք ռուսական բլագո ձեթը, որը որ ամենաշատ վաճառվող ձեթն է Ռուսաստանում և համոզված եմ, որ ամենաշատ վաճառվող ձեթը Հայաստանում։ Հիշեցնեմ, որ շարունակում է բլագո ձեթի կողմից հայտարարված ակցիան, մինչև հուլիսի 15-ը պետք է հավաքել 15 պիտակ բլագո ձեթի և հուլիսի 15-ին հավաքած պիտակները և ձեր անձնագիրը վերցնել և գնալ Արշակունյանց 127 կոտորակ 21 հասցեով, այդտեղ քաղաքվեն ավտոմեքենաներ, 15 ավտոմեքենաներից մեկը
կխարկվի եւ հարյուրավոր արժեքավոր նվերներ։ Գրկիչ դա, եթե կա գրկիչով։ Ապրիլի 12-ից մինչեւ հուլիսի 15-ը կարող եք պիտակները հավաքել 15 եւ ավելի։ Համարակ։ Բլոգը արևի մի մասնիկ ձեր խոհանոցում։ Բահի։ Եվ օգտագործեցինք Իմպերիա վկուսը հիանալու հայկական յուղ, որը ոչ միայն հիանալի յուղ է, այլև չի պարունակում կոնսերվանտներ եւ այլ վատ բաներ, այլ նաեւ պարունակում է բայց, պարունակում է մեջը տառ Իմպերիա վկուսը, եւ եթե դուք ձեր Իմպերիա վկուսի մեջ գտաք գտառը, ուրեմն դուք գնում եք Եգիպտոս։ Հենց այս սա գտաք, ուրեմն կարող եք ամեն ինչ թողնել մի կողմ վրա, վերցնել ձեր ճամփուկը, հավաքել և զանգարել այն հետևյալ հեռախոսահամարով, հետևյալ հեռախոսահամարը գտնվում է դուքի վրա։ Չէ, չէ, սենց։ Հա, սենց։ Այո։ Համատեղեք հաճելին համի հետ։ Իրա մեջուկը փորձի փոքր գտա, չէ, համ սպասի, փոքր գտալով միջուկը մաքրի մի քիչ։ Տակ, Համլետ, ինչ ես անում։ Հիմա դու համ արեք, փորձի սպանում ես։ Համ, բայց այն մեկը ոնց որ շատ բարակ է, սարի, այս մի սմբուկն էլ այդ աղցանի մեջ կօգտագործենք։ Այդտենց փորձի հանես։ Նավակ ես սա։ Այո, այո։ Պատրաստվում ես գնալ Եգիպտոս։ Հա։ Ասենք Աննա ջան, այդ ծմբուկը նավը մեկ էլ ես։ Էդ ինչ կապ ունենք մեկ իրար այդ հայցավատանը։ Դնեմ մեջը սենց։ Հա, ինքը դիպ թող սիրուն տապակվի։ Ուտեք։ Համ արյակ, համ ինքը լրիվ եթե ծածկվում է։ Համլետ ապրես, ապրես, ծմբուկը ճիշտ չափսի է։ Մեջները կդառնա։ Համ այն մյուս ծմբուկը կտրտի, որ դրա մեջ հայտելու ես։ Համլետ դուք ճանաչում եք այդ գերեզգում որ եկավ ձեր խնձոր տվեց։ Թե այստեղ եք ծանոթացել։ Եվ արդեն այդպիսի խնձորային հարաբերություններ, հա։ Քաղցր իհարկե։ Դուք հենց տանձին սпасեք։ Տանձել եմ ինձ։ Ես վախենում եմ Համլետից արդեն։ Միսը պետքա աղաս մի քիչ շուշուտ արա։ Միսը պետքի աղա հլը ջի ացնելու։ Տանանանա։ Աղացը չի բերե։ Համբարձում, ինչով եք զբաղվում, բացի նվաստացնելու զայով։ Հա մի քիչ հաստա։ Ես ստեղծագործում եմ։ Ստեղծագործում, ես տեսնում եմ, այո։ Չէ, մենակ ստեղ։ Վերջին ստեղծագործությունը։ Դու մեր ընկեր գրումով, ես ինչ բերիր մեր գլխին, այ աղբեր ջան խոհանոցը լրիվ քանդեցինք իրարից։ Լավ է ստացվում։ Ինչ էր ասում։ Համ հաստ շատ բարակ է սան։ Համ հաստ Համբարակ։ Դե բարակ, ճիշտ է։ Համբարձում հաստ կտրատի։ Հաստ կտրատի համբարձում։ Համբարձում։ Սմբուկը դես ոնց են հաստ կտրատում։ Վերցնում ես սմբուկը։ Այդ բավական է, համ միսը աղա։ Ինչը։ Վերջ։ Շուշուտ միսը պետքա մի երկու հատ կտրատի։ Այտեղ դիր, այնտեղ դիր, այնտեղ դիր։ Հաստ կտրում ես սմբուկը։ Գոհարիկ, մենք չգիտենք ինչ ենք եփելու, բայց լավ կեփենք։ Համբարձում ինչ եք ստեղծել։ Համբարձում մի քիչ թավան գազին վրա բեր։ Երկեր։ Ինչ անա։ Թավան մի քիչ գազի մեջ տեղը դիր, մեջ տեղը։ Հա։ Բաց է դեր երկում եմ։ Բայց մեր մի րոպե, երկահան, երկիչ։ Այո, 7 տարեկանից սովորել եմ։ Ինչ անեմ։ Կտրտի ու աղա շուշու։ Դուք սովորել եք երկել։ Հա։ Սովորել եք։ Այո, անհատական պարապմունքներ եմ գնացել։ Սովորել եմ, բայց չեն սովորել։ Համ չէ, չէ, սենց իրան մաներ կտրտի, որ աղաս։ Աբսեն դիտակը, որ չթափվի այդտեղ։ Այս աբսեն վերցա, դիր մսաղացի տակը։ Իմ սիրած պահը չի լինի փաստ։ Այո։ Արդեն սովորել եմ բոլորը։ Այո։ Ուրիշ սիրած պահը չի, մոգոնեմ։ Արագացրա, հա։ Կարաս չմիացնես։ Միացե։ Արեք սխմի, որ ինքը մենակ զգուշ չկոտրես։ Աբսեն մեջը քաշի, հա։ Աբսեն ջան, կարո՞ղ ես միացնես։ Մի։ Հա։ Ահա։ Բասեք դες բանկը։ Բասում եմ քեզ ժամա։ Արագ կապրի տղեն։ Վերջ, համ անջատի հերիքը։ Հա, անջատի։ Մի հատ ուրիշ թավաբեր, դիտող նորից դիտայուղ ու անպայման բուսական յուղ ավելացրու։ Իմպերիա վկուսը։ Իմպերիա վկուսը նաև օգտագործեմ։ Սիրված երկուն եք ձեր եղբոր կատարում։ Հա, շատ եմ սիրում։ Հարսանեկան երգա, հիմա ինքը կկատարի իհարկե այդ անելի ժամանակ։ Ես հիմա ի՞նչ անեմ էլ։ Դու սոխը մաքրի կտրտի, հետո կասես։ Ինչո՞ւ մի երևացեք համբարձումի աչքին։ Բա ես ի՞նչ անեմ, լսեմ դրան։ Համբարձում ի՞նչ արեցի վրես, ես սա ի՞նչ էր։ Որը։ Համբարձում սոխը մաքրի կտրտի շատ արագ։ Խնդրեմ։ Օյ։ Դուք սկսել եք արդեն պատրաստել։ Խնձոր տանս չգիտեմ, բայց դեռ ձեթ յուղ ընդամենը։ Տանենք տուն ճաշեփենք։ Այլոն իսկական տանելու բան է։ Ես խնդրում եմ Մաքսիմո Միլկին բերել լոլիկը։ Լոլիկ, Մաքսիմո Միլկ, խնդրում եմ մեզ բերեք լոլիկ։ Մեր խոհանոցում աղին տանելու բան կա։ Դստեմ մեջը։ Բլագո, այո։ Համաշխատի մանր կտրատես ու թողես տապակ։ Ամեն ինչ տանելու է։ Խանդում հենց տեսնում եք տարեք։ Տարեք տուն, ամեն ինչ լավ կլինի։ Համ մանր կանես, փորձի մանր անես։ Մաքսիմո Միլկը եկավ, շնորհակալություն Մաքսիմո Միլկ։ Որ եկար Մաքսիմո Միլկ, խնդրում եմ բերեք մեզ լոլիկ։
Loli. Loli ke da kar. Loli. Loli, ayo. Es wird jetzt Maximilke warten, alles gut. Hammer, da gibt's neue Kerevner, das ist viel Hammer. Maximilke warten, mir ist bisschen hier an alle Paten da, wo man bohren kann, Supermarkt, der rum. Kachzer, Miak, Tegakam. Ich habe es nicht mehr. Այդ ինչ է երկը ես ցում այս նեղ մաջալին դա էր մնացել այ չեն չտենց համ ինձ թվում է այնքան հերիքա համ այդ աբաջանականի համար այդ մանրելը չէ հերիքա տեսաօլովակը սկսում է խոհանոցով ստեղ աբաջանականի ձայնը յետևից այս նեղ մաջալին այն այդ էր մնացել համ մենակ մանրելը լից խոշորը միլի այդ միլի հիմա հիմա երկում ես արդեն տեսաօլովակը գնաց Դեինչ, այո, կար մարդիկ, որ տեսակով խավարասեր են։ Շատ չան ես համ։ Սիրելի խավարասեր եւ ոչ խավարասեր հասարակություն։ Հա, մի քիչ է։ Կա հիանալի տոնուս D3 վիտամին, որը կօգնի ձեզ լինել ավելի առողջ եւ ամենակարևորը վիտամին D3-ն լրացնում է կալցի ու ֆոսֆորի պակասը, օգնում է ամրացնել ոսկրամկանային համակարգը։ Այդ պատտեցի ենի խառնի հիմա այս պղպեղը վերցա մեջտեղից քիսի առանջվին վերցրա այդ նպաստում է իմունային կարգավորմանը նյարդային համակարգի ֆունկցիաներին եւ բարձրացնում է օրգանիզմի էներգետիկ պոտենցիալը համ հիմա նայ սոխարածումի աղարը լսում եմ հա սաղ աղարը մի հատ խառնի վաճառում են բոլոր դեղա
տներում։ Դե 3 տոնուս բարձրորակ վիտամին D արտադրված Հայաստանում։ 6 րոպե մնաց իրանց։ Ձերքը դատարկի մի հատ։ Այդ ձեռնոցը կարաս հանես արդեն, ինձ թվում է։ Չէ, ասա, դու ասա։ Այդ սմբուկը պետք է լցոնես, մեկ էլ պղպեղը այդ մսով, որ արդեն տշտժում է։ Դատարկա ձերք պետք է մոտենաս սմբուկը։ Համ, սմբուկը հակառակ կողմով արա։ Բայց սմբուկը տափակել է։ Հա։ Համը բաներ է սարքում համբավցումը միսիկներով։ Համ, հիմա փորձիրան նավակի պես լցոնես, բայց այդ ձեթերը նայ շատ չլցնես։ Հակառակ կողմն ես նավակի, եղբայրը։ Համ, այն սմբուկի, չէ, սմբուկի մեջը։ Շուրեն կեկե, հա։ Համբարձում այնպես արա, որ սիրուն լինի ինքը տեսքով։ Համբարձում այնպես արա, որ սիրուն լինի։ Տեմպ տալուն էլ ձև կա։ Դու ունես այդ տեմպ տալի, որ ես քեզ հատուկ բանով եի տեմպ տալի, համ արակ, համ արակ։ Համ արակ, համ համով, համ չգիտեմ, համ գնա, համ տար, համ։ Համ ջան, համ, այո։ Համ 4 րոպե մնաց, արակ, որ ջերոցին երկու բանի։ Հիմա այդ մնացածը պղպեղների մեջ լցոնի։ Պղպեղները, պղպեղները գունավորվում կա, հա, դրա մեջից էլ պետքա ժարիտենք, բայց ոչինչ էլ չես հասցնի։ Եթե պիտի դնենք։ Այո, դնենք, հետո սիրունություն է, էլի գերը։ Այն մյուսներ ու պանիրը քերած լցրավրեն ու շուտ դիր ջեռոցը 3 րոպե մնաց։ Սենց։ Այո։ Համ սիրուն ինքը որ սենց հալվի վրան։ Համլետ հասկացա։ Ես չեմ տեսնում դու ինչ ես։ Կանաչին մոռացար լցնես այդ ամեն ինչի վրա։ Ուրա կանաչին։ Կանաչին այստեղ է։ Բլագոն սաղ թափեց պոլերին։ Պոլերին բլագոն։ Բաբսոս չէ՞ այդ ձեթը։ Բաբսոս չէ՞ այդ ձեթը։ Ինչո՞ւ էխո է սանում գա։ Всё, հերիք այդ որ չվարվի։ Հեսա ջերոցը շուշու դիետի թող։ Ջերոց համբարձում, համբարձում ջերոց սանտացեք։ Ես մտածում եմ միպա որ պարան ուներ, կարելի էր սենց իրան կապել, որ Հա, չէ, ասենք չոփիկներով կարելի էր սիրուն որպես նավակ ամրացնել, բայց դու ընդհանեն ունեի 3 րոպե ժամանակ։ Հիմա համեմում ես աղցանը, մի փոքր քացախ համ ճաշի գթալով փորձի լցնես, որ շատ չլցնես։ Էս ասենց էլ։ Всё, համ շոտ եղով, համ շոտ եղով, այդ ինչ օրեցի։ Այդ ինչքան քացախ լցրեցի։ Աղցանի մեջ։ Ես քեզ ասացի գթալով լցրա, հիմա էս խորը դուլոս, էս ի՞նչ թթու է, էս ի՞նչ է կորը։ Համ քիչ արա, ինչ ասեմ, քիչ արա։ Աստված իմ, քոցողն ինքան արեցիր։ Սմբուկին աղարել էի լոլիկի համար, մի քիչ քիչ արա։ Մի հատ խառնի։ Հիմա մեր աղը արդեն պղպեղով է, սևը կարմիր է խառված։ Կարմիրը մնացել է կարմիր։ Համ արագ է սանում, այդտեղ անպայման լցնում է սխտոր, մի փոքր սխտոր։ Սխտոր։ Ահա, ահա։ Մի փոքր։ Մի պճեղ, ասենց այնքան որ համը գա, առանց այն է բաղադրիչներդ քիչ հատը։ Համ ուզում ես ճզմի մի հատ, հա։ Դե դրա ժամանակը։ Դե փորձի, դե մի ժամ մտածես։ Ատես քեսում ավելի արագ է, հա։ Արագ համ։ Ստեղ, ատեղ, ատեղ ձեր չերիք, այսինքն մի քիչ այդ մի փոքրիկ է ռեհան կտրատի մեջը։ Ռեհանը։ Ուսող, համ սոխել պետքա լինի, բայց ինքը լուսնաձև կտրատած։ Լավ, կանաց սոխ կտրատի դրա փոխարեն։ Իսկ թթվասեր ինչի համար եք վերել։ Թթվասերը երևի կօգտագործենք ձևավորման համար։ Ինքը աղցանը համեղա նաև թթվասերով, նաև ովի ճաշակ ունի։ Համ փոցախը օհովոր շատ արեց, իրասի գթալով լցրա, որ շատ թթու չլինի։ Մեր փորձի։ Ինքը շատ համեղ աղցան է, ուղղակի։ Համ այտենց միլից որ ձեթ չլինի, խնդրում եմ։ Այտենց հատիկ-հատիկ ու սիրուն, համ սիրուն ճաշակով։ Որն այստեղ իշքան բան կա, որ էս հատիկ-հատիկ անեմ։ Համ այտը սոխսմբուկները տեղ լցրեցիր բան։ Արևի կաթի յուրաքանչյուր հաբում D3 տոնուս վիտամինների օգտակային քարտը ձեզ եւ ձեր սիրելի եղբորը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սոված ենք համբարձում։ Սոված։ Համ արդեն բանը, բեր ջերոցի ծեղացածը, բեր համետի թող գնա ջերոցի բանը բեր։ Ստոպ, այն ձեռնոցը հակին որ տակա, տակ։ Համ շուտ արա։ 30 վայրկյանա գոնե ունենց արա որ համ արակ, համ արակ։ Համոս գուշկը դնես ու շատ սիրուն։ Ինչի մեջ դնեմ։ Այդ սկիչել եղել։ Շատ ուշ տակ այ տղա։ Համ որը սիրունա շեֆ խոհարարին դիր։ Դեսո համբարձումը նաև Համ շատ համ զգուշ։ Հրշեջ եմ աշխատել։ Սվարշ։ Համ 22 վայրկյան ես այդքան մի վրազի։ Հələ տեսնեմ։ Հումա։ Ինքը հասցրեց, ես չեմ հասցնելու։ Յա։ Գոհաց։ Համ լավ ինձ թվում է ամեն ինչ լավ է։ Վերջ։ Հասցրեցինք ապրես։ Չգիտեմ ինչ հասցրեց։ Հիմա անպայման պետքա երկես նոր տանենք շատ խոհարարի։ Խորելացը շատ լավ։ Բադրջան շատ լավ անել։ Գերեզմաներ ձեր համար։ Սոր հարցնես իմ հիմ կյանքի իմաստին տան կագին, իմ երազած երջանկություն, կյանքի իմաստին էություն։ Դե պարզ է ամեն ինչ արդեն, հիմա մնում է ընտրեք երկուսից մեկին։ Գնացեք, տարեք, այո, տարեք։ Բայց ժամանակը շատ սուղ էր։ Դե հա։ Ապրեցի։ Բայդուս։ Բայդուս։ Բայդուս լավ չէ։ Բայդուս։ Բայդուս։ Ի դուք գնա
Հետ, դեն մեզ երնեք ձեզ։ Ապրես։ Համ տեսքեր ոնց հա։ Շատ լավա։ Ձեր մաղթանքները, ձեր մաղթանքները շեվ խոհարարին։ Կյանքում շատ կա չարն ու բալին, ճիշտ ընկերն է հավատարի, մուրել գնա, ինչ էլ անես, լավ ընկերն է կյանքն վիրում քեզ, ճան։ Մեր սիրելի խոհարար, մեր ընկեր խոհարարի, նաև մեր ընկերներին։ Լավ կլնի, որ ողջ ճամիս, հայեք միասին ասենք։ Այո։ 3-4 Լավ կլնի, որ ողջ ճամիս, ուտենք հորթի պապկամիս։ Բայց միսը պետք է փորձենք անպայման, սնվուկը մի հատ փորձենք, որտեղ տղան շատ է խառնել։ Բայց միսը համովար ստացվեմ։ Շատ համովար եմ։ Ես Ալանի, ой, կծույա։ Այս սմբուկը կծու։ Ահա։ Արիա։ Լավա։ Սմբուկը համով չի, բայց միշտ շատ համով է։ Շատ լավա։ Ինձ դուր եկավ։ Շնորհակալություն, Համո ջան։ Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, ինչպե՞ս եք։ Ես ընտիր ու բավականին սոված։ Սպասում տեսնեմ առաջի ու տեստը, կարող է մի քիչ կշտացնի այսօր մեզ, թե չէ։ 3-2-1 Դավա, դավա, երազանքներ սենց շուտ-շուտ կատարվի, դավա, ոնց որ վատ չի, հետարքիր ուտեստ ունենք, ոնց որ ունենք սմբուկ, ստեղ ունենք աղացած կարծեմ էլի հորթի միս, կարամիկ շպանիր սող, կարծեմ լոլիկ, ստեղ ունենք բլղարական պղպեղ, նորից լցոնած, ստեղ ունենք աղցան, այս աղցանի մեջ էլ բադերջան, ընդհանուր բադերջանային ուտեստ։ Ինչ թանգա, բայց ոչ։ Լավ, արեք փորձենք այն միսը էֆելա թե չէ։ Այս միսը ոնց որ էֆած, հա։ Միսը կարծեմ էֆելա, այսինքն տենց եմ զգում։ Արդեն մի քիչ զգայությունը խախտված վիճակ այն մոտ։ Շատ լավ համեմել են։ Լավ է ստացվել իրանց մոտ, աղը շատ չի, պղպեղը շատ չի, մի թեթև, մի փոքր կծուա, բայց ոչինչ։ Հիմա ինչ, ես այս աղցանը դրել եմ, էլի այնքան որ լինի, բադերջանը սենց հարամչելի։ Դե էսի նույն բանն է, ստեղ սմետան, մի քիչ բադերջան, պամիդոր։ Նորմալ է, հետարքիր համեն ստացել, լավ համեմել են, ինքը իմ կարծիքով կարող է մատուցվի որպես ուտեստ, մի քիչ ավելի սիրում, բայց դե նորմալ է, մի քիչ հետաքրքիր ստացվեց։ Սպասենք երկրորդին, շնորհակալություն։ Կողիներ արտադրված միայն մրգերից։ Դե ինչ, 3 գեներով հավաքվել ենք, Գլումովը, Գայանեն և Գոհարը։ Գաղտնի բաղադրի չէ պետք է բացահայտենք, աղջիկներ ահագին աշխուժ և ակտիվ եք այնտեղ։ Այո։ Հիմա ժամանակն է այս աշխուժ և ակտիվ լինել այստեղ։ Դա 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 Բանջարեղենով ձուկը խաշած։ Բանջարեղենով ձուկը խաշած։ Եվ կանենք սալատ։ Եվ աղցան։ Աղցան։ Այդ աղցան իմ սիրած աղցան են, դու այդ ինչ արի դրա գլխին։ Բանջարեղենով ձուկ պատրաստելու եւ աղցան պատրաստելու համար ձեզ հարկավոր են բանջարեղեն, ես ասում եմ։ Բանջարեղեն։ Տարբեր տեսակի զանազան բանջարեղեններ։ 1 րոպե ժամանակ ունեք, որ բերեք բոլոր բանջարեղենները։ Գոհար 3-4 կես Գնացի։ Բասեք։ Ահան, կարտոֆիլ։ Կարտոֆիլ, ահա։ Բիբար։ 3 տեսակի, կծու, քաղցր։ Բասի, կարտոֆիլ։ Կարտոֆիլ։ Կարտոֆիլ էլ էս։ Ինչ, ինչ, բիբար։ Բիբար 3 տեսակի, մեկը կծու, պղպեղ, տարբեր գույների, լիմոն, լիմոն, կիտրոն, ահա։ Գազար։ Գազար։ Կարտոֆիլ վերցրել ես։ Կարտոֆիլ վերցրել եք։ Դափնուտեր ես։ Աղ բիբար։ Աղ պղպեղ։ Այնքան լոս բիբարներից էլի պղպեղներից եթե կարելի է հատիկավոր հատիկավոր այո
Այո, գուարիկ ջան, գուարիկ ջան։ Գուար ջան, դեծ ավելի։ Գուար ջան։ Ինչ ժամանակ եք վատնում ձեզ տումը։ Էս ինչա։ Էդի սմբուկը։ Էդի դու ես վերցրը։ Գուարիկ։ Սպասի։ Բերում ես ընդեղ կաղամբ։ Կաղամբ։ Կաղամբ, եգիպտացոր է։ Եգիպտացոր են ընդեղ։ Կանաչ բոլոր։ Կանաչ բոլոր, եգիպտացոր են արակուտ մարդան։ Եգիպտացոր են, բծծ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 ծ
Սա ինձ ոման Տիտանիկի շանակությունը։ Ես ձեր առողջության մասին մտածեմ, դուք ինչ էլ ինչ կա։ Էլ ինչ կա։ Դու ենք լցնում։ Ասեմ իմանաս, որ շատ համով էր այդ ֆրեշը։ Ես եմ մի քիչ փորձեցի քեզանից հետո, լավն էր։ Ուղղակի 15 րոպե ունենք։ Մի քիչ ու կլցնես, շատ քիչ, լավ է յուղը, շատ պետք չի։ Առհասարակ ձեռքիդ վրա յուղ չարեցիր։ Մի քիչ ջուր կլցնես, Գոհարիկ ջան։ Ու փոքր շունիկներ են ասում, երբ որ նրանք խանգարում են մարդկանց։ Մեզի պամիդոր Գոհարիկը, Գոհարիկը ինքը իր հետ խոսում։ Մի քիչ ջուր լցնում։ Ինքը իր վրա յուղ արում, ասում է՝ «Ֆու, ֆու, Գոհար, ֆու»։ Գոհար։ Լավ, հիշեցնեմ, որ եթե Իմպերիա կուսա, եթե ջուրը շատ է, նորմալ է, լավ է։ Ձեր յուղը լավ է, ստարը չէ։ Ուրեմն գնում եք Չինաստան, մենք ձեզ շնորհավորում ենք, մի քիչ նախանձում ենք, ավելի շատ։ Մենք մեջը լոլիկ է դնել։ Ես ասած շատ նախանձում ենք եւ մի քիչ շնորհավորում ենք, որտեղ ես դեռ չեմ գտել։ Չէ, ստարը Իմպերիա կուսա յուղի մեջ։ Հենց գտակ այս ստարը, միանգամից զանգարեք հերապշամարը, որը գրված է տուֆի վրա։ Մենք որ աղցան սարքենք։ Դու կմասնակցես ազգային երգիչ հաղորդմանը եւ կդառնաս ազգային երգիչ։ Այո։ Գորի հետ տենց բարև պաչիկ ու ինքը կվարի քո հարսանիք։ Հաստատ։ Հա, մի ջալոց կարենք մաքսիմ մի։ Ես էլ եմ ուզում։ Խնդրեք մի բան բերի։ Ես էլ եմ։ Կանանչի։ Համբարձում եմ ստացում, ես չեմ կարող ստացնել։ Կանանչի գոնը։ Համբարձում արի։ Ինչ բերի ձեզ։ Մեզ բերի կանանչի։ Մաքսիմ մի կբերի կանանչի։ Այո։ Մաքսիմ մի բարի ձեզ։ Մեզ խնդրում եմ բերեք կանանչի։ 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 Հիշեցնեմ, որ մաքսիմ միլկը կա բոլոր խանութներում, վաճառվում է Գոհար ջան, եթե արեցիր հատետավորմամբ։ Մաքսիմ միլկ միակ տեղական խտածած կաթ մանրամասների մաքսիմ։ Գոհար հելտեն ավարտել շուտ դնամ։ Լավ է։ Մաքսիմ միլկի Facebook-յան եւ տեսականին, որտեղ սա։ Ոսենց միքի ջան, որ մեջը գոնե սալատը լինի։ Շատ ունի մաքսիմ միլկ։ Մաքսիմ միլկ ուր եք գնում։ Կանաչի։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ահա, շնորհակալություն Մաքսիմ միլկ, ապրես։ Կանաչին եկա։ Մնաց բերեք սունկ, ձետ, հատիկավոր պղպեղ չեք բերել, ինչպես կա։ Այո, այո, այո։ Դե ուրեմն, նայեք։ Գոհարի գնալը ժամանակը։ Դե վազեք շուշուտ։ Գոհարի, գոհարի, գոհարի պղպեղը։ Վազի գայան է, վազի։ Այ ժամանակը մրցավ։ Չիպլծը, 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 չիպլծը։ Զուկը բայց, զուկը, զուկը։ Զուկը մեջնա։ Գոհարի գծեցի, բարա կտրտում ես, ոչ լինի ուտել։ Բարա կտրտում ես, որ լինի ուտել։ Հետո։ Հետո կտրտի։ Լոլի չբերեցիք։ Գնացեք նորից։ Չէ, չէ։ Սունկը ինչ եմ անում։ Չէ, չէ։ Սունկը։ Սունկը կձևավորենք, որովհետև ոնց սունկը։ Հում սունկը ո՞նց ձևավորենք։ Գնենք օղկը։ Լավ չէ՞, ձուկ աղայք 66 սնկի մեջ։ Ոչ։ Համբարձում, եկեք կանաչ ոլորը դուք բացեք, որպես տղամարդ, բացի չբերեք եւ բացեք։ Կթարո։ Լավ է։ Այո։ Այելո, հիանալի։ Բոլորը կօգտագործեն կանաչ եւ Եգիպտոսորեն այելո մեր հավատարիմ գործընկեր։ Չի պարունակում կոնսերվանտներ եւ հավելումներ քիմիական, ունի 78 ավելի տեսականի։ Համբարձում, դու ավելովա երկ գրես ոնց որ։ Հա։ Չէ, դες չի կարում, սա ես քո չամուսնացա։ Այ տենց ապրես։ Գոլ, գոլ։ Նայ կոնտա բա։ Կասկած։ Այելո։ Սրտերը միացնում եւ ընտանիքներ է ստեղծում։ Վերջ։ Այո, լուրջ։ Այելոն եւ բացիչը։ Ինչ թվում է համբարձում քո ամուսնությունը անխուսափելի Գոհարի կետ։ Ապրի, կեցե, բուրըն ծափարություն է։ Մեսի։ Այդ դու ես մեղավոր, որ բոլորը համոն բացեց։ Դե, ես չէի կարող այս ժամանակ չկար։ Դուք համաձայն եք, որ ամուսնանան։ Եթե իրանք համաձայն են, ես դեմ չեմ։ Իրանք չենք էլ հարցնում։ Վերջ։ Վերջ։ Չեք հարցնում։ Չենք հարցնում։ Ձեզ էս լցնում մեջը։ Այս հիմա տենց է, հա, չեն հարցնում։ Բլագո ռուսական ձեզ է օգտագործում։ Լավ, լավ, լավ լցնեմ։ Ոչ։ Հիշեցնեմ, որ բլագո ձեզ ոչ միայն օգտվում է ձեզ դասն ձեր ուտեստները անմոռանալի համով, այլ նաև հաճույքի կազմակերպել ապրիլի 12-ից հուլիսի 15-ը պետք է գնել բլագո ձեզ եւ չքցել պիտակները, երբ որ կուտակեք 15 պիտակ, դերցեք այդ պիտակները եւ ձեր անձնագիրը եւ դրեք մի կողմի վրա։ Հուլիսի 15-ին ձեզ պետք է գա նրանք, որտեղ հուլիսի 15-ին ժամը 13:00-ին պետք է գտնվել Արշակունյանց 127 կոտորակ 21 հասցեով, այնտեղ խարկում է 15 ավտոմեքենաներից մեկը եւ 100-ավոր չէ՞ մեծ ուկը կլինի նվերներ արժեքավոր։ Բայց դու ապրես։ Հաստատ ճել ասելու։ Ինչ վիճակում էր ուտեսները։ Ձուկը չէր եպե։ Դա ձուկը հենց սաղ է, ջուրը չի էլ տակած։ Ուրիշ ինչ եմ անում։ Ուրիշ
աղցանը լցնում ես ափսեների մեջ։ Կարող ենք Բալամ։ Ժամանակ եկավ։ Ժամանակ եկավ հիշեցնելու բոլորին, որ գառնանը աղջիկներն ինչի մասին են երազում։ Սիրո։ Նիհարելու։ Որ սիրալու համար պետք է նիհարել։ Նիհարելու համար պետք է օգտագործել ինչ։ Հեղուկ ածուխ։ Հեղուկ ածուխ օգտագործում եք, լինում եք առողջ, գեղեցիկ եւ նիհար, որովհետեւ բոլոր չպետքական բաները օրգանիզմից հանում է եւ նետում է դուրս։ Ժիտկի ուգլի, ես մեծ հաճիկով կնիհարեմ։ Ժիտկի ուգլի հետ միասին։ Մեծերի եւ փոքրիկների համար։ Նո փոքրիկները նիհարելու խնդիր չունեն, բայց մեծերը իսկում ունեն։ Բոլոր գրատներով վաճառում եմ մանրամասները Դիշի Արմենիա Facebook-յան էջում։ Լուսոված ես։ Որ ձուկը տեսա չէ։ Ինչ հոբի ունեք դուք։ Ես մի ժամանակ շատ հավեսով պարի էի գնում։ Ինչ էիք պարում։ Չա-չա-չա։ Ոչ, ազգագրական։ Ազգագրական։ Հա, ճիշտ է։ Համարցում եմ, որ երկում էր, ես տեսա, որ գոհարը այսպես էր պարում։ Գայուս, այո։ Իսկ դուք այսպես։ Դուք կարծես թե պարի գնացել եք, իսկ գոհարը գնացել է բարդի։ Ես ջիդոյ եմ գնացել։ Ես էլ։ Հիմա ես քեզ խեղտեմ։ Ինչի։ Որովհետև դու գորի հետ առանձնացել էիր ու ինձ մոռացել էիր։ Դու ինձ հիշացնես։ Գայձուկը դնեմ արդեն։ Ձուկը պետքա մի հատ նայեն կաստոշկեն տեսեղը։ Պետք է այդ սոխերը պետք չի սոխերը։ Լավ, հիմա տամ ձեզ երկուսի դեր կուտակային քարտեր, կաստոշկեն միացնեմ տես եղելա։ Քարտերով կարելի է կուտակել արևը փաստորեն։ Եթե ինքը մտնում է, չնորակալություն։ Մտնում է։ Այդ կանաչին ինչի մեջ են դնում այնտեղ։ Ձևավորում է, ափսեներն արդեն, տեսնեն սիրուն բան ասարկելու, չէ՞ քոնում ան վերցում գռը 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 ձեռները վերցրի լծրիր մեջը։ Իսկ ինչ հոբի ունես դու։ Մտնում ես։ Ես նկարում եմ։ Դե ջուդոն հոբի չէ, զորով էի գնում, հիշում եմ։ Ջուդոն ավելի շատ sense որ երեխեքով գնում են, ես էլ տենց որոշեցի որ։ Այսինքն որ դու հիմա ինչ որ մարդկանց մի խումբ տենակ որ ինչ-որ գնում է, հետևնից գնում է, կապչուն ու են գնում։ Երեխեք գնում են ջուդո, դու քե որոշեցի գնանք ջուդո։ Չէ, լավ չեն գնացել կլարնետի, օրինակ։ Կուզեք կլարնետ նվագել։ Չէ։ Կամ իսկ թվում է ինչ չես ասա կլարնետ։ Դրա համար թոքերը պետք է շատ լավ մաքուր լինի։ Ձեզ երկար բաներ, եկեք փորձենք։ Նո, համարենք, որ սա կլարնետն է, սա ինձ Կամո Սերյանյանն է նվիրել, սիրած կլարնետն է։ Հա, ես է ձեր կլարնետ։ Ձեր կլարնետը ավելի կարճ է, քան ցին կլարնետը։ Ուսի ունա իմ կլարնետը։ Ձեր դե, բարձա որ ձեր կլարնետը իմ կլարնետը։ Օ, երկարում է ձեր կլարնետը։ Ժամանակակից կլարնետ էր, այսինքն գնում գանիս էր։ Դե, դավայցի, մի հատ, բայց որը նվագեն կլարնետը։ Պասե ձուկս դնեմ։ Մի րոպե, դուք ժամանակին նայել ես։ Ժամանակը պետք չի, հերիքա, հələ չէ։ Ինչա հերիք, բայց եփի՞լ է։ Հələ չէ, միքի՞ չէ լեփի։ Հələ աչքը։ Ես կլարնետ եմ նվա, ի՞նչնա աչքը։ Դիր, լեփաշ չայ բալա, 3 րոպե կա։ Դե, թոյլի լինի, միացու։ Ապրես։ Թոյնքը միքի՞ չէ լինի, մի րոպեից մեկ արանք։ Ժորժ ջան, մի րոպեում հնարավոր է դնել։ Հաստատ։ Կլարնետ։ Հաստատ, հաստատ։ Դա ձեր նոր հոբին է, փաստը։ Կլարնետով դամ պահում եմ։ Դու գնա դամ պահի, դու լավ դամ ես պահում, գնա, գնա։ Չէ, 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 չէ։ Դու Բերնի դհոլ։ Կլարնետով դխկլը դխկլը։ Ժամանակակից դհոլ, էլ էստեղ չի, ստեյա։ Դհոլ։ Էդ ինչ էիք նվագում։ Գոնե կլարնետ նվագես, դհոլ ես նվագում։ Ես կլարնետ բռնել էի, բայց քանի որ ես կլարնետ նվագել չգիտեմ, գայդ դրա համար դհոլ խփեցի։ Լավ, վերադառնանք։ Գոնե դալայ։ Հանում ես։ Շուտա, շուտա։ Չէ, գլուխը կտանք համբարձումին։ Գիտեք, որ բոլորս աշխատում ենք, նու մեզանց մեծամասնությունը փակ տարածքներում եւ ցավոք սրտի չենք լինում մաքուրոթին եւ արևի տակ, արև չենք ստանում այնքան, ինչքան պետք է ստանանք։ Եվ վիտամին D կարգավորում է այդ արևի դիֆիցիտ, արևային դիֆիցիտը մեր օրգանիզմում։ Բանից։ Ոչինչ, ոչինչ։ Դե 3 տուն։ Արտադրված Հայաստան։ Դուք լսեցի կարտոֆիլը ո՞նց են գա։ Ինքը ոչ թե հում է, այլ բացարձակ հում է։ Կարտոշկեն ո՞նց քսիր գետին։ Կարտոշկեն։ Էտի ձեն ես։ Լավ, ես կծուն դնենք։ Այո, իհարկե։ Սենց։ Ա, դե էտի փածը, հա։ Այս։ Էս էլ, ահա, սենց։ Գոհարիկ։ Չէ, պետք չի տերևը։ Դավին ու տերևը։ Բայց գոնե հասցրեցինք։ Հա, դե էլի լավ է։ Լավ է։ Գոհարիկ։ Ինչ։ Ինչ անեմ։ Ոչ մի բան։ Ապտենի ինչ, էլ վերջ։ Վերջ։ Էլ բան չմնաց։ Ապրես, կեցես գոհար։ Մնում ա մենք մակնենք ու գնանք։ Հաղթել ես։ 5 4 3 2 1 վերջ։ Բրավո։ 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 Բրավո։
Հասցրեց կարևորը, ապրիկո հարիկը, ծապա հարիկը։ Բայց հասցրեց։ Հա, բայց ի՞նչ, էփ հետ հասցրեց։ Ինչ են սարքի։ Մնում է որ է փի։ Ձուկ են լողացրել։ Գլուխը ոչ ինքը տանեմ, որ ինքը հետո իմանա, որ ես գախակերը։ Փաշուն գլուխը տանում եք համբարձում։ Հա։ Այո։ Օկեյ։ Տարիկ։ Տաս։ Տարիկ գլուխը համբարձում է։ Համարը իմ ես ամուսնանա։ Հա։ Համարը դկտաս։ Ոնց համարս կտամ։ Հա, ոդ հանդիպեք, խոսակ։ Մենք ընենք շատ հաճելի է։ Արդեն հանդիպել ենք իրար հետ, ցենց հայացքներով։ Դե լավ է, ես ուրախ եմ։ Կկանչեք, չէ՞ ձեր հարսանիքը։ Դու հարսնակուրը կլնես, ճիշտ է, ցենց հարսնակուրոշ նման ես, բայց կնես։ Ոչինչ։ Բարև Գոհարիկ։ Շատ բարև։ Հայ Գոհար ջան։ Եվ ձեզ գլուխ եմ վերել։ Մենք գլուխներ կուտենք։ Էդ ի՞նչ կատը։ Նայ, բիբար, կանաչի։ Ում կարտոշը։ Ոչ պղպե, խոշող։ Բայց մոլոդես, լավ է։ Խոշտո։ Ես աղցանը կուտե։ Սիրունա, մնաց ու տեղ։ Համը տեղնա, հա, շատ լավնա։ Համ չես կերել։ Բայց ինքը կերել են որ ասել։ Լսում ենք ձեր մաղթանքները Շեր Խոհարարի։ Ես ցանկանում եմ, որ իմ առաջի փորձից, այսինքն ես առաջի անգամ էի ձուկ եփում ու ցանկանում եմ, որ մեր Շեֆ Խոհարարը այդ ձուկը բարով խերով մարսի։ Իմոն կարմեն չէ, բան չէ լինի, ինձ թվում է։ Իշխան, տերև, դափնու տերև, կիտրոն, պղպեղ, կարտոֆիլ։ Շնորհավոր։ Ձեր նոր տարին, հա։ Դա ինչ որ է, մի գուցե ինչ որ մարդ է այսօր նոր տարի է տոնում։ Շնորհավոր ձեր նոր տարին գալիք։ Դավայ։ Բայց սպասի ես։ Ես ես չեմ ուտի հաստատ, ես բիբարներ չեմ սիրում, կարտոֆիլը հումա հաստատ, բայց մենք աղը փորձենք։ Այս ձուկը տավարի մսով են սարքե։ Համ։ Բիբարը համա տվել իրա, հիմա պոմ է ձուկն է ուտեն։ Աղի, աղի չի։ Աղի չի, չէ, ես զգացի որ։ Դե էսի պարզա, որ իրանք չեն սարքե, էսի փակա, չէ։ Համա հում էր, քիչ ասեցիր որ։ Այ կուկուռուզը համով էր։ Ահա որ անանի։ Հաճի մի հատ ես կուկուռուզ ուտամ, համա փոխեմ բայց։ Կուկուռուզը համով կլինի տիպակա։ Կողոմբը մետամ։ Ապրի Գոհարիկը։ Ապրես Գոհարիկ ջան։ Շատ համով էր։ Շատ համով էր։ Ալանի էր, ցուկն էլ հում էր։ Համ առանց կիտրոնի կերանք։ Դե հաշվի առնելով այս ամեն ինչ այս պայմանները։ Եթե ժամանակը հաշվի առնենք ամեն ինչը։ Աղցանը համով էր։ Համով էր։ Այո։ Դե մեր ընկերներն են ասում, չէ՞, հեսա ոնց որ գործի թխում են։ Հեսա տեսնենք երկրորդ ուտեստը ինչ են պատրաստել։ 3 2 1։ Դա ունենք աղցան, ված չի։ Էսի ստեղ։ Ահա։ Ունենք աղամբ, ստեղ կանաչ ոլոր, եգիպտացորեն ու ոնց որ կանաչ սոխ, հոտը հոտը գալիս է։ Ստեղ ունենք ծիծակ, խաշած էլի իշխան, կարտոֆիլ, լիմոնը, չգիտեմ խի ասենց, վստա մեջում էֆել է, ես մնաց որտա արդեն դուրս է եկել, լավ։ Կարևորը նա տեսնենք իշխանը նորմալ է, էֆել է, չէ։ Դա, նորմալ էֆել է, եվ որ իրա ոսկորից հանգիստ առանձնանուն է, արդեն նորմալ ենք։ Փուշերը չխեղտվենք այսօր։ Լավ է էֆե, բայց չեն համեմե, ոնց որ ինքը աղը շատ քիչ է իրա, բայց ոչինչ, ասենք ինքը էֆած է նորմալ։ Ստեղ ունեն կարտոֆիլ, մի թեթև դեր ուներ էֆելու համար, բայց շատ քիչ, կարելի ասել էֆած է, որտեղ շատ բարակ են կտրել կարտոֆիլները։ Ու աղցան, աղցան է դե։ Յուրահատուկ բան չի, սա բանկից հանել են, լցրել ապսեն, իշխառնել են, լցրել են ստեղ։ Բայց ձուկը լավն էր, հա։ Ոնց որ մի քիչ գործերս լավ չի, հա։ Դժվար է դու որոշել, բայց դե պարտավոր եմ որոշել։ Գնացինք տաղա, շնորհակալություն, մերսի։ Հերուստադիտող մասնակիցներ, պարոն Արբի Ղարախանի, մեր երկրի լավագույն շեֆ խորարներից մեկը, կտա հիմա իր արեստավարժ գնահատականը։ Ոնց եք։ Շատ լավ, դուք։ Ես շատ լավ եմ, ընդդիմ։ Լավ ուտեսներ եք ստացել, երկուսն էլ։ Շնորհակալություն։ Շատ հավասար է, շատ, շատ, շատ բարդ է։
Ստեղից սկսենք։ Ո՞վ է պատրաստել։ Ես։ Դուք։ Ինչ եք ուզում ստանալ, ինչ եք ստացել։ Ձուկը բանջարեղենով էինք ուզում ստանալ, իրականում ստացանք ձուկը լիմոնով։ Եվ դա բանջարեղենով։ Եվ դա բանջարեղենով։ Լավ է։ Պղպեղով։ Համով էր, համով էր ինքը, մի թեթևանալի է, բայց դա չի խանգարում, այսինքն… Կարելի ավելացնել է։ Կարելի է, հա, ընթացքում օգտվելու ժամանակ, ասենք համտեսելուց կարելի ավելացնել, բայց ինքը չի խանգարում, ավել լավ է մի թեթևը տենց անալի, քան թե աղի, աղցանը չի մացա, աղցանը… Աղցան ուզում ենք… Չէ, այդ միջակն ես, չտա ասա, դու եղել ես, ես չեմ ձեզ… Ես առհասարակ ուզում ենք ասեի, որ անիմաստ է, եթե կա ձուկ և բանջարեղ են, մի գուծ է աղցանը անիմաստ է… Դե համար եմ ասում եմ, մի կերպ ուզեցել եք զարգասնել, ուրախացնել, բան տեն, չի անստում է, բաների մոտ չի անստում է… Եվ… Եվ գնանք ստեղ, ով է պատրաստելու… Ես… Արդեն ժամանակ է եկել ակո։ Սակվելու։ Ուշադիր լսեք աղջիկներ։ Ինչ ասեմ ստեղ, լավ։ Սմբուկը լավ է, դե սմբուկը չեք մեկիչ աղարել, թողանեք, որ մեկիչ իրա դարնա։ Այս, դա չեք անցած այդ պրոսեսը, դա մի թեթև դարնա, բայց ոչ, դա խնդիր չի, մի սեֆել էր, մի քիչ շատ ձեթոտ էր սմբուկ, այսինքն կարելի էր ձեթը մի քիչ ասեմ, դե նորմալ է, բան չեմ ասում, շատ բան չեմ ասում։ Էլի, ես ես չեմ ասում, իմաստը։ Մայ մտցալած չի։ Աղցանի իմաստը է, իսկապես։ Ինչի համար եք աղցան նախատում։ Ամառային է, էլի, ինչ է իրա։ Գույներ է։ Մի գույն կան, մենակ բանդորի գույնաչ։ Թեթև ուտեստ է, էլի, կարելի է, եթե… Մսի հետ լոլիկը, տենց… Ավել հետաքրքիր բան կմտածե, եթե ուզում եք սենց մի բան եք, ես չի ասում իրա։ Երկուսն է չեմ անում, ինչ են որոշել, տենց անիմաստ աղցաններ դնել, բայց նորմալ էր, ասենք համը ոչիչ, ես էլի չհասկացա, ինչ էր ես իր նրան։ Ես է չհասկացա, ասել է, ինչի համար։ Ինչն ասաց, աղցանը թթվասերով տենց համով ա, երևի տենց որ… Ահա, երևի դուք դի… Գիտեք ինչ ա, մեկը որ գնում է իրանստում, սառնան բացմեն, ասում են սա համով ա կերեք։ Այն տարբերակն ա։ Չէ, բայց լավ էր, երկուսն էլ ուժեղ էր, բայց դե… Լավ, գիտենք, թե պարոն Արմին արդեն, այսինքն գիտի ով է հաղթել, ես չգիտեմ, ազնիվ խոսք և շուտով դուք էլ կիմանաք, բայց միջև հետ, միջև տխուր լուրը հայտնենք ձեզանից կեսի, ուզում ենք ձեզ ուրախացնել և հանձնել մեր ընկերների կողմից նվերները։ Առաջինը դա կանի մեր մտերիմ խաղցան ընկեր Մաքսիմ Միլկը։ Այո, Մաքսիմ Միլկը։ Միշտ ուրախ։ Չի տալիս, ինձ քեզ ա տալիս, սիրում ես, որ ամուսնան ձերը, ձերը։ Շնորհակալություն, շնորհակալություն Մաքսիմ Միլկ։ Իմպերիա Փոսյուղը։ Այո, վերցրեք։ Յուղերով գնում եք։ Տվեք ես փոխանցեմ։ Փոխանցեք, խնդրեմ։ Բայց դու այսօր մեզ սպոնսոր մեր փրկարար հրեշտակը լինես։ Թևերը տապակասում։ Թևերը կան, չեն երևում ուղղակի, շորի տակ եմ ասում։ Այելոյ կողմից նվերները։ Ամբարձում բրնեք, բրնեք։ Սաղ տվեց ինձ գողարիկը։ Դե սպասի։ Ինքը նվերն է ուզում վերցնի։ Հեղ ու կացուղ։ Նվերը բերն այս տվում ա։ Մեջը ձուկ կլնի։ Բադեր ջան։ Բարև ձուկ։ Սա ձեզ։ Բրնեք։ Ամբարձում սա ձեզ։ Ճանապարհը որ անցնի պարոն գլի։ Այդի մենք ճանաչենք, ահա, շնորհակալություն։ Ահա։ Բլագո ձեթերն է հանձնեցինք։ Դե ի՞նչ։ Ո՞վ է հաղթելու, Կարմինեն, ի՞նչ եք մտածում, Մուրադյաններ, ո՞վ։ Քաղաքավարությունից ելնելով ասենք ձուկ։ Ձուկը։ Այո։ Ոչ թե գոհարիկը կամ գայն, այլ ձուկն է հաղթում։ Սապուտը ի՞նչ է Սաքոն, Սաքոն։ Սաքոն։ Մենք ձկան անունը Սաքոյին դրել։ Սաքոյին, հա։ Սաքոյին, Սաքոյին։ Մենք հակառակ կարծիք ունենք, բայց մենք քաղաքավարությունից ելնելով չենք ասում, ճիշտ ենք ասում։ Երևի Կարմինները։ Կարմինները։ Այսինքն դուք։ Դուք։ Հա, մենք։ Կարմինները համոզված են, որ հաղթելու են Կապույտները, Կապույտները համոզված են, որ հաղթելու են Կարմինները։ Այսօր հաղթեց տարան։ Ձուկը, Կապույտները հաղթեցին, շնորհավորում ենք Կապույտներին։ Շնորհավորում ենք։ Դե ի՞նչ, Կապույտներ, սա ձեզ։ Շատ մերսի։ Համբարձում, դու խնդիր չունես։
կարող ես ամուսնանալ եւ քինը ամեն ինչ պատրաստի։ Ես գարանտիա եմ տալ, եթե պայմանը ստորագրեմ։ Այո, այո։ Ես էլ եմ այդ կարծիքի, մամայի փաստն ուրիշ է, հիշեք դա միշտ։ Շնորհակալություն, բանալի շնորհակալություն, այսօր այսքանը։